հարկերի ծնողներ, Դիգին Մուղալյան եւ հաջորդորեն Դիգին Ռիտա Եդալյանի։ Ամենամեծ շնորհակալությունը մենք Դիգին Ռիտային փոխանցենք, հատկապես իր լայն համբերության, բացախնդիր հետևողական աշխատանքին, որոնց արդյունքը մենք թուք հիմակիչ մի հետ պիտի վայելենք։ Եթե պիտի փնութագրեմ, պիտի ասեմ, կարգմա աշխատանքներում հանդիպեցա այս կարգ ժամանակամիջոցի մեջ հրաշակորձ ստեղծագործությունները։ Սա մեկ բան մեզ գմղե, որ հավատանք մեր հոգեհարազատներում, մեր հոգեհատոր ծավալներում իրենց աստվածադուր շնոր, աստվածաշնոր կարողություններում։ Եվ մենք, որպես պատասխանատուներ, մեր ծավալներում, ծեր-ծեր կիտված, մենք պիտի աշխատենք մեր ծավալներում մեջ թաքուն մնացած նաև այդ շնորները, որ պետք է բացահայտեն։ Մենք հավատանք, որ մեր ծավալները պիտի դան, պիտի շարունակեն դան իրենց առավելագույնը։ Դմնա, որ մենք բացահայտենք, աշխատենք բացահայտելու։ Այդ մեկը դնա երբ քաչալերենք զիրենք։ Ինչ որ գտեսնեք, արդյունքն է հետևողական աշխատանքի։ Բայց նաև ես կհավատամ, որ մեր ծավալները օժտված են այնպիսի ցիրքերով, որ պետք է, ինչպես լսեի, նաև ձանոնք մենք պետք է քաչալերենք։ Հաճախ մեր ծավալները կարտահայտվին, ասին չկսիրեմ, կամ այդմանը կուզեմ մնել։ Ես կհասկնամ, որ ամեն ինչ ինչ է, որ պետք արի ասենք, բայց եկեք համաձայնենք, երբ այդ պահանջը, խնդրանքը կհայի արվեստի հետ, անպայման որ չզլանանք, չթերանանք իքին հավելյալ զորություններով։ Անոր համար արիթն է այսօր, երբ պիտի տեսնեք ձեր ծավալներու ստեղծագործությունը։ Եվ բացահայտորեն պիտի զգալի լա, ոմանք ունին այդ ցիրկը, այդ շնորհքը, ես նաև ձեզի գոչ կուղեմ, որ հավելյալ կապով զարգացնեք, հատկապես կան արվեստի կետրոններ։ Մենք մեր դպրոցեն ներս նաև ունինք այդ մեր մարզամշակութային ակումբներում մեջ նաև հատուկ այս բաժինին, նկարչության բաժինը, նաև թափքը, հարաճիգային, ամառը, ժամանակը լիցքավորենք, արժևորենք այս ավանդներում։ Նաև հոս, նաև ճաշակն է, որ գնդրուփացում է արվեստը։ Հետևաբար նաև դպրոցը միայն, ասած եմ, ուսում չամբերու գրթական վայր չէ, օջախ չէ, այլ նաև ամբողջությունն է։ Այս բարակային արվեստը գուկա իր կարևորագույն բաժինով ամբողջացնելու մեր ծավալներուն նկարագիրը իրենց ամբողջ, ասենք, եկեք դիմակից։ Հետևաբար համարոտեմ, պիտի գրգին անդամ շնորհավորեմ և շնորհակալություն հայտնեմ նրբաճաշակ արվեստագիտուհի Դիգին Ռիտային։ Եվ այս արվեստիչը Ռիտային մեջտեղ տրած։ Ուրեմն այս բարակային Դիգին Ռիտա մեր սիրելի աշակերտուհին նաև հանուն իր թասնգերմին է, որ քեզի շնորհակալություն կհայտնեմ այս ուրույն դամ ոճով։ Գիտեք, այս ամբողջ աշխատանքը շաբաթական մեկ թասաբահ հատկացված է արվեստին կամ նկարչության։ Դուք կրնակ պատկերացնել, նախագծարանի վարակային ավելի քան 320 աշակերտի հետ գործ ունի այս մեր ազնվապայր Դիգինը։ Եվ իր ազնվապայր ոճով, իր ազնի ոճով կարողացած է նաև այս մեր բոլոր ծավակները այնպիսի մթնոլորտը ստեղծել, հարաճացնել, որ իսկապես որ ոչ թե միայն կոմեդի է, այլ նաև լսեմ մախանց է։ Բաց կրկադար Դիգին Ռիտա, Ունի Մուղալյան, քույր բաց կրկադար, որ մոդեն հետևեցար, հսկեցիր, մենք միասին
մենք բարեկամներ։ Միասին ծեր-ծեր գիտալով պիտի գերդենք նորանոր նվաճումներ։ Նորանոր նվաճումներ։ Հիմա բանն է ընդառաջելով նաև դիվիրիտային հավաքին, ոչ ստացածնի։ Բոլորը աշակերտներ, անխդիր, յուրականչյուրը իր ոճով արտահայտվեցա։ Երդվար իր առավելակույն։ Հիմա, պետք է որ նաև քննադատենք այս բարակային լավերում մեջ լավագույն հանդիսացումը։ Եղավ, մեծ դժվարություն։ Բայց դիգինրատ Ռիտան, չէ, ինքը որպես արհեստավար, արհեստագիտուհի, յուրականչյուր դասարանից են ընտրեցինք լավագույն դաղանդավոր աշակերտ, ոչ թե լավագույն արհեստագետ, դաղանդավոր։ Ուրեմն հիմա աշակերտներ պիտի կանչեն և յուրականչյուրին ըստիկ այսպես հուշան մվերմը դան կարճարեր ենք։ Ուրեմն աշակերտ մը առաջին այդ բաժն է Ալեքս Մարգարյան։ Ձիլա Ռեժինա Տորոսյան։ Երկրորդ այդ Սերգեյ Նիկոջայան, Ժան-Պոլ Կոզյան։ Երկրորդ դասարանպեն Հրակ Մոմջյան։ Երրորդ դասարան այդ բաժին Սելին Պյուսկյուրյան։ Երրորդ դասարան պեն բաժին Վարդենի Չապադարյան։ Չորրորդ դասարան այդ բաժին երկու աշակերտուհիներ Նատել Էզաջյան, Դեսիլ Կահվեջյան։ Չորրորդ դասարան պետ բաժին աշակերտ մը Ռուբեն Տենգիրյան։ Հինգերորդ դասարան այդ բաժին է Լուսիկա Սեմջյան, Հակոբ Ճապադարյան։ Հինգերորդ պետ բաժին է Սերլի Մուղալյան։ Վեցերորդ դասարան այդ բաժին Լորի Կիրեջյան։ Վեցերորդ դասարանի պեն բաժին Մարիա Կաշոյան։ Շնորհակալ եմ բոլորը։